Այսօր ես պատվիրել եմ շատ ու շատ ամանորյա նվերներ, որոնք այսօր բացելու ենք միասին։ Ուղղակի վստահ եմ, որ դրանք ձեզ շատ-շատ են դուր գալու, քանի որ իսկապես տուփերի մեջ շատ են տարօրինակ և հետաքրքիր ապրանքները։ Այ, մի արա։ Օխ, yes, yes։ Սաղ բացիր, արա։ Էս ի՞նչ է անում։ Ձմեռ պապին եմ օգնում։ Արա լավ, արա։ Արա, ով հոտ անեց, արա։ Դե ինչ, վերջապես եկավ ամանորյա անակնկալ նվերները բացելու ժամանակը։ Էս ինչքան տուփեր կա իմ առջև։ Երևի թե սկսենք այս մեկից, ինձ աչքով է անում այստեղ։ Բացում ենք այսպես, ահա, օպա։ Եվ օրո, նարնջագույն հավատա քեզ անտիստրես տեղ կա։ Օրինակ սա լոբի է, այսինքն ծխում ես, լոբիները դուրս է գալիս ներսից։ Տզեց։ Առաջին տուփի իրերը ինձ ահավոր շատ է դուր գալիս։ Ահա, էս ինչ լավ է։ Վաու, հələ ոնց է ներկը թափվում, այսինքն ջրի մեջ։ 10-ից 9։ Շարժվում ենք առաջ։ Եվ երկրորդ տուփը ես կընտրեմ այս մեկը։ Այս պիտակը ինձ աչքով է անում։ Եկեք բացենք։ Օրո։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք։ Հողաթափեր է, բայց սովորական չի։ Հատուկ ձմեռային տաքացնովի հողաթափեր։ Ես սենց բան չէի տեսել։ Դե ինչ, բացում ենք և փորձարկենք, տեսնենք արդյոք ոտքերի տակ կպայի թե ոչ։ Միացնում ենք մեր հողաթափերը։ Արա, տաքացավ։ Ախ, էս ինչ տաք է։ Էս ինչ լավ է, համ շատ փափուկ է, համ իդեալական է ձմեռվա համար, որ ոտքերը չսառի։ Տարօրինակ էր, ինչ խոսք, պրոդուկտը կգնահատեմ 10-ից 10։ Շարժվում ենք առաջ։ Տեսնենք այս տուփի մեջ ինչ է գտնվում։ Օրո, չեմ հավատում, պուլտով ճանճ։ Օրո, սուտ է։ Ով է հնարել սա։ Շատ խնդալու է։ Բացում ենք մեր պուլտով ճանճը։ Արա, մի խանգար, ի։ Չես տենում ճանճ եմ բացում։ Ինչ ես խանգում։ Դե ինչ, պուլտով ճանճը իմ ձեռքերում է գտնվում, եկեք փորձարկենք։ Օրո, ինչ արագ է, մի վայրկյան։ Փորձարկում ենք։ Արա, շատ խնդալու է։ Հավատս չի գալիս, որ պուլտով ճանճ են ստեղծել։ Օրո, զես։ Էս ինչ է անում։ Վերև, վերև, վերև գնա, վերև, ըհը, այդ է։ Ես ուղղակի ապշած եմ մեր այս պրոդուկտից։ Միանշանակ կգնահատեմ 10-ից 10։ Շարժվում ենք առաջ։ Հերթը հասավ մեր այսօրվա չորրորդ նվերին, բայց որ մեկը։ Փայլիկ, կարող է բանը տեսել ես, այն ճանճը, անտիստրեսը, տաքացնովի տապշկեքը, ոչ մի բան չկա, ինչ որ մեկը վերցրել է գործարանից։ Սաղ գործարանում ման եմ գալի, չկա, այդ պիտի շուտ փաթաթենք։ Իմ մոտ է, տղա, սաղ իմ մոտ է։ Իմ մոտ է, սաղ է, դրանք բացել եմ արդեն։ Տապշկեն բացել եմ, ճանճը բացել։ Բայց հələ մի վայրկյան, դու ինչ ես տեղ անում, կամ էս ինչ է տեսքդ вообще։ Ձմեռ պապին եմ օգնում։ Էս ձևով, Հա, էլֆ եմ։ բայց սազում է։ Քեզ էլ։ Քեզ ավելի շատ է սազում։ Դե լավ ես, արա գողացել ես, արի իրար հետ բացենք։ Արի իրար հետ բացենք։ Որն ենք բացում հաջորդը, ասա։ Սա։ Էդ։ Դե արի իրար հետ ճղենք, давай։ Արա չի բացվում, մի վայրկյան, պասի, պասի, պասի։ Կարող ես հավատա, քեզ դանակ է պետք։ Չէ։ Ահա, ահա։ Գոլֆ։ Խաղանք։ Այժմ ես ու մեր շատ սիրելի էլֆը կխաղանք այս հրաշք խաղը։ Հեռվից կնետենք գնդակները, ես կխաղամ կարմիրով, Ռաֆոն կխաղա կապույտով։ Ով ամենաշատը իր գնդակները կարողացավ գցել այս անցքերի մեջ, նա էլ կհաղթի։ Գնացինք։ Կսկսեմ ես։ Արա, առաջինը չեղավ, երկրորդը։ Արա լավ, արա, երկրորդն է չեղավ։ Արա վերջինը գոնե լինի։ Ես ոչ մի հատ չգցեցի, հերթը Ռաֆոյինն է։ Դե նայ ոնց եմ հաղթում։ Ահա, երկրորդն է չեղավ, երրորդն է չեղավ։ Իսկ թվում ես եմ անտաղանդ, փաստորեն բարդ է իսկականից։ Իսկ պրոդուկտը կգնահատենք ինչքան։ 10-ից 0։ 10-ից 0, շարժվում ենք առաջ։ Մինչ կանցնենք առաջ, Չեներգետիկ, ձեր տան տոնածառի նոր խաղալիքը, ձեր տան սեղանի նոր ընկերը, ձեր բլինչիկի նոր լիստը, ձեր տան նոր պասուստոլման, ձեր տան նոր խոզի բուդը։ Չեներգետիկ, ֆրթցնենք միասին։ Իսկ գրա որն ենք բացում հաջորդը։ Ինչ է արդյոք սա։ Քո նոր պրոդուկտը։ Իմ նոր պրոդուկտը ոչ, բայց իսկապես ինչ է սա։ Միացնում ենք, չեմ հավատում։ Արա, էս ինչ է։ Սազում է շորերիդ հետ։ Արա, երգն էլ է լավը։ Այ, մի արա։ այս հիանալի ամանորյա պրոդուկտը միանշանակ Կարոն կգնահատի 10-ից 10, իսկ Ռաֆոն 10-ից 10։ Ապրես։ Շատ լավ ամանորյա տրամադրություն փոխանցեց։ Զգացվում է դեմքիցը, թե ինչ կարգի ուրախ ամանորյա տրամադրություն է քեզ փոխանցել այս գլխարկը։ Միշտ այտենց ժպտա, միշտ այտենց ուրախ եղի, միշտ։ Մեր այսօրվա հաջորդ ամանորյա նվերը կլինի այսա։ Եվ ինչ է լինելու, աշխարհի ամենաթթու կոնֆետներն է գտնվում այս տուփի մեջ հիմա։ Ամանորյա հազս լավն է։ Զզվեցիր արա, ախսաղորը դղկում հա դղկը դղկ։ Գնացինք, տեսնենք ինչ է լինելու։ Օ։ Այս տեսքը ունի մեր թթու կոնֆետը։ Մեր դեմքն էլ է այս տեսքը ունենալու շուտով։ Գնացինք։ Խնդրում եմ ստեղ նայեք։ 3, 2, 1։ Շատ թթու էր։ Օй։ Հաջորդը կփորձենք այս մեկը։ Գնացինք։ Այ թթու է, այ։ Փորձես։ Այո, հա որ է։ Հաջորդը այսա կփորձենք։ Արի, արի, բաց բերանը։ Վայ։ Այդքան զզվելի էր։ Վայ լավ։ Հետ արի։ Այժմ դուք լսում եք զուգարանում Ռաֆոյի թքելու ձայնը։ Այժմ կփորձեմ ես։ Հաջորդը սա կփորձենք։ Ուտելու ինչ-որ սլայմը։ Փորձում ենք։ Այ, չէ, ֆու, սա ամենավատն էր։ Բացում ենք ամենամեծը։ Օրո, էսի ահավոր է լինելու։ Սրանից շատ-շատ եմ փորձել։ Ինչ որ կոնֆետի թղթի համ է գալի։ Քոնից ինչ համ է գալի։ Գարդոնի։ Այ լեզուս վառում է, այս ինչ թույ է։ Հայ երես գնացեք Կարո կանալին подписаться եղեք։ Комментарии, плюс в комментарии։ Սեղմիր բաժանորդը գրվելու նշանի վրա, միացիր ալիքին ու արա ինձ նոր տարվա նվեր։ Օգնիր, որ հնարավորինս շուտ միասին հասնենք 1 միլիոն բաժանորդի եւ գրանցենք ռեկորդներ Հայաստանի Հանրապետությունում միասին։ Օգնիր կարիքավոր յութուբերներին։ Ես տանը փորձել եմ նոր։ Հələ բաց։ Հələ թուղթը տուր։ Փորձի, փորձի։ Թուղթը տուր։ Փորձի էլը։ Թուղթը տուր։ Փորձի էլը։ Հələ փորձի էլը։ Փորձի էլը։ Քսես ձեռից, արա մի զզվելի բաներ ան։ Քանի որ ես թթու շատ-շատ եմ սիրում, այս տուփը միանշանակ գնահատում եմ 10-ից 10։ Շարժվում ենք առաջ։ Օլյո։ Այ Աստված իմ, օր էս ինչ հաճելի պահ էր։ Խնդրում ստեղ նայեք, SpongeBob-ն է ու շարժվում է, փոխվում է դեմքերը։ 4 տարբեր տեսակի SpongeBob-ի նասկիներ։ Քո պես գժական է, նայ։ Ես որը հագնեմ։ Ես էլ այս մեկը կհագնեմ։ Մի ապուշացի։ Օրա շատ լավն է քոնը։ Ամենալավը քոնն է։ Այո, հələ հոտ քաշի։ Չեմ ուզում հոտ քաշեմ։ Ահան։ Շարժվում ենք առաջ։ Միանշանակ 10-ից 10։ Կարանք իրար հետ բացենք։ Այն ար թուղթը նենց բացի, որ հետո օգտագործես։ Wednesday սերիալի ձեռքն է։ Պուլտով ձեռք է, ոնց հասկանում եմ։ Եկեք դնենք ետին, տենանք շարժվում է, թե չէ։ Էս ինչ հա։ Ժողովուրդ, հիմարություն ուղակի։ Անիմաստ բան։ Կգնահատեմ 10-ից 1։ 10-ից 0։ Շարժվում ենք առաջ։ Հիանալի նորություն ունեմ բոլոր այն մարդկանց համար, ովքեր այսքան ժամանակ սպասում էին, թե երբ է իմ մենահամերգի ամբողջական վիդեոն դուրս գալու։ Ունեմ հիանալի նորություն։ Հունվարի 1-ին իմ YouTube-յան ալիքում արդեն կլինի ամբողջական համալիրի մենահամերգի վիդեոն, որտեղ կտեսնես, թե ինչպես է անցել մենահամերգը ամբողջությամբ նկարահանված։ Հունվարի 1-ին նաև կարող ես մենահամերգս դիտել Armenia TV-ով ժամը 6-ին։ Վայ, էս ինչ ոգևորված եմ, չեմ համբերում, թե երբ եք ամբողջությամբ դիտելու մենահամերգս։ Էս էլ լավ նորությունը։ Շարժվում ենք առաջ։ Արա, էս էի ուզում բացեինք։ Օլյո։ Խնդրում եմ մի հատ պարունակությունը նայեք, Mr. Beast-ի պրոդուկտներից է ներսը։ Օր էս ինչ է։ Էլի Mr. Beast-ի մյուս խաղալիքից եւ Mr. Beast-ի շոկոլադներից։ Եկեք մի հատ տենանք, սա ինչ է իրանից ներկայացնում։ Մեծ այսենց բաժակ ոնց որ լինի։ Բացում ենք։ Եվ ինչ է սա։ Ինչ որ բան դուրս եկավ ստեղից։ Հələ պասի։ Ինչ է սա անում, արա։ Սենց ավելի սիրուն է, ավելի ամանորյա է։ Քեզ տեսքից հետևել, քեզ ուշադրություն դարձնել։ Իրոք եմ ասում, պետք է քեզ սկսես ավելի խնայել։ Սիրուն տղա դառար, կուկլո, ճուն։ Էս ինչ է։ Ամանորյա վարձահարդար։ Վաու։ Այնուհետև այստեղ գրված է, որ պետք է սա պտտել։ 3 անգամ ուժեղ գրած է, պետք է սեղմենք այստեղ։ 1, 2, 3։ Օ, շատ տարօրինակ է։ Mr. Beast-ի այս անիմաստ խաղալիքը կգնահատեմ 10-ից 3։ Անցնում ենք առաջ։ Վերջապես առաջարկում եմ այս փոքրը բացենք։ Էս ինչ է արա։ Ժողովուրդ, իսկական կրիա է մեջը։ Չեմ հավատում։ Խնդրում ստեղ նայեք, սա էլ հետևի հատվածն է։ Չեմ ուզում քեզ ցույց տամ այս մեկը, դու կզզվես։ Չղջիկ է իրական։ Օրո։ Խնդրում ստեղ նայեք, իրական չղջիկ է այս ապակու մեջ։ Աստված իմ։ Չեմ հավատում, ոնց են սա ստեղծել։ Դեմքը չեմ հավատում, ատամները նայի։ Եվ եկեք տեսնենք ինչ ա մեր վերջին կենդանին։ Օ, էս ինչ որ դեմքիդ էի քսում դրանից է։ Դերը դենգով տար, զկպել ես դրան։ 8 հոտնուկ իրական։ Որա, խնդրում եմ մի հատ ստեղ նայեք ինչ տեսք ունի։ Մեր իրական չորացրած կենդանիների տուփերը ես գնահատեմ 10-ից 10։ 10-ից 0։ Եկեք դնենք հետևը։ Դա ելնելու է ստուդիայից, դա Ոչ, դա չի ելնելու ստուդիայից, թող։ Արի, շատ սիրուն է։ Դնում ենք այ այստեղ։ Օ, մեդուզաներով լամպ։ Սպասի, մի բացի դա։ Էդ ինչ է։ Minecraft։ Սաղ բացիր, արա։ Չեմ հավատում։ Ոտերը ջրի մեջ դնելու բան։ Էս մեկը դե ամբողջովին պարզ է, թե ինչ ա ու ինչի համար ա, ոտքերի մասաժ ա տաք ջրի մեջ։ Անկեղծ ընենց եմ ալարում սա փորձեմ, դրա համար ուղղակի կշարժվենք առաջ։ Գնացինք։ Գնացինք, շարժվեցինք առաջ։ Երեք հատ բան բացեցինք։ Minecraft-ի սիրահարներ մեզ կներեք, բայց մենք խաղ խաղալ ընդհանրապես չենք սիրում, դրա համար չենք հասկանում սրա արժեքը, բայց եթե սիրում եք Minecraft, ապա մեկնաբանությունների բաժնում պլյուսներ դրեք, տեսնեմ դուք շատ եք թե չէ։ Մեջը հիմա էլեմենտ չկա, բայց սա լույս է, սեղմում ես այստեղ եւ լույս է վառվում։ Եվ ինչ է սա։ Իա։ Արա, բայց ուր է։ Մեջը պետք է մեդուզա լիներ։ Արա, չէ, էսա մեդուզաները, նայ։ Հեսա հասկանամ ոնց է աշխատում, միանամ։ A few moments later. Դե ինչ, սա մեր մեդուզայով լապտերն է, ներսը ջուր եմ լցրել, լույսը միացրել եմ, տարբեր այսպես լույսեր ունի։ Անկապ է շատ, 10-ից 1, չէ՞։ 10-ից 0։ 10-ից 0, շատ վատն էր, շարժվում ենք առաջ։ Ընդհանուր թվով 5 տուփ է այստեղ մնացել, այժմ կբացենք սա։ Չեմ հավատում, արա։ Skibidi Toilet, ժողովուրդ։ Skibidi Toilet-ին ով գիտի։ Դու գիտես։ Օ։ Հա, գիտես։ Skibidi Toilet-ը մի հատ ապուշ բան է, որ մի հատ ամբողջ սերնդի ուղեղ ուղակի կերել է։ Երեխեքի համար նախատեսված ապուշ վիդեոներ է YouTube-ում, որ լուրջ եմ ասում, երեխեն նայում է ու դեբիլանում է։ Շատ-շատ վատ վիդեոներ է ու սա դրա խաղալիքն է։ Հասկացար։ Ուզում ես այդ վիդեոն տենաս։ Այո։ Դեբիլացնում է երեխեքին, նայ։ Top top yes yes, skibidi top top deep, skibidi top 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 yes yes։ Քանի որ սա էլեմենտով է աշխատում, մեր մոտ էլ էլեմենտ չկա, դրա համար մենք ձեռքով կփորձարկենք։ Չի ելնում, մնաց մեջը գլուխը։ Որ ինչ ապուշություն է, մնաց մեջը։ Իրականում պուլտով ես անում, գլուխը այսպես թռնում է զուգարանից դուրս, բայց դե ինչ արած, մեր մոտ չստացվեց սա փորձարկել։ Դրա համար էս ող, արա, չի ուզում գլխիդ գցեի, լուրջ։ Ցավացրեցի, հա, որտեղ եմ խփել։ Ուզում եմ պրոստը գցեի հետ Զիվանի, նայ, այսենց էի ուզում անեի։ Շարժվում ենք առաջ, Skibidi Toilet-ը գնահատում ենք 10-ից 0, որովհետև ասենց ապուշություններով չի կարելի ուղեղը լցնել եւ չի կարելի նայել նման վատ վիդեոներ։ Լավ, շարժվում ենք առաջ, անցնում ենք հաջորդ տուփը բացելուն։ Սլայմերի կոլեկցիա, վաու։ Ո՞րն ես բացում։ Էդի։ Ասի մի վայրկյան բացենք, նոր էդի կբացենք։ Հայ եմ անում, խի ախպեր։ Օ, թռնող դռոն, ձեռքը սենց պահում ես, թռնում է վերև։ Բայց մի հատ սլայմը բացենք, մի քիչ խաղանք։ Օրա, օրա, շատ լավն է։ Հրաշք է։ Ինչքան ենք տալիս։ Ոտնակը մեկը ճանապարհ։ Որական Ոտնակը մեկը ճանապարհ։ Բայց լավն է։ Հիմա շատ է, բնական չէ, բայց վատը չէ, վատը չէ։ Վատը չի։ Վատը չէ, բայց լավն էլ չէ։ Չէ, 10-ից 10 են գնահատում սլայմը։ Վաու, միացնում ենք։ Օրա, չեմ հավատում։ Օրա, օրա։ Թռցնում ենք օդ եւ օրա, գզեց։ Օրա, շատ լավն է։ Այդ նայ, տենում ես։ Նայ։ Խնդրում եմ ստեղ նայեք։ 3, 2, 1։ Վաու։ Այսօրվա լավագույն պրոդուկտն էր սա, համաձայն ես։ Ան, թռցրա հələ։ Օրա, օխ։ Պրոդուկտը գնահատում եմ 10-ից 10, այսօրվա երևի մեր լավագույն պրոդուկտն է։ Շարժվում ենք առաջ։ Բացում ենք նախավերջին տուփը։ Օրա, էս ինչ է արա։ Սթիչի փոքրիկ սառնարան։ Օրա, դզեց։ Խնդրում եմ ստեղ նայեք, մինի սառնարան է։ Ներսում կարաս դնես քո սիրելի ըմպելիքները, քո սիրելի սնունդը ու փակես եւ աշխատի որպես փոքրիկ սառնարան։ Արա, շատ սիրուն է։ Ժողովուրդ, սիրահարվեցի այս սառնարանի վրա, ախր շատ իդեալական է։ Կարող եք ձեր չէներգետիկը դնել Սթիչի մեջ եւ փակել։ Ընտիր։ Գնահատում եմ 10-ից 10։ Շարժվում ենք առաջ եւ բացում ենք մեր այսօրվա վերջին տուփը։ Գնացինք։ Եվ մեր այսօրվա վերջին տուփի մեջ այսենց մանր մունր լիքը հավես բաներ ա գտնվում, որից ենք սկսում, այս մեկից։ Այսպես սենց ուզում ես քո համար չիպս ուտես, որոշում ես, որ պետքա բացես չիպսը եւ օ, վայ։ Եթե ցանկանում ես սառը չէներգետիկ խմել, ապա չէներգետիկը դնում ես այս փոքրիկ բաճկոնի մեջ, այնուհետև այսպես փակում ես իրան, ահա այսպես։ Եվ քո չէներգետիկը էլ չի հասցնում տաքանալ ու վայելում ես։ Ընտիր, ուղղակի իդեալական պրոդուկտ։ Վայ, չեմ հավատում։ Ինքներդ կարդացեք, թե ինչ ա վրան գրված եւ ինչ է սա։ Պատրաստ ես։ Ժողովուրդ, ահա որ վատ հոտով փսիկ է Բայց խի գնաց։ ենք անում։ Խի ենք անում, չանեմ։ Յա։ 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 Արա, ով հոտ անեց, արա։ Ահա որ էր ուղղակի, մեռնեմ չեմ կարա հիմա հետ մտնեմ։ Ահա որ ա տարածվել։ Օր էս ինչ էր։ Արի, արի։ Շատ ու շատ ուրիշ տարօրինակ բաներ կա այս տուփի մեջ, բայց հիմա չեմ բացի, հատուկ կնկարեմ YouTube-ի short վիդեո, որտեղ էլ կբացեմ այս տարօրինակ իրերը։ Այնպես որ սպասեք, նոր short եմ տեղադրելու YouTube-ում։ Խնդրում եմ մի հատ նայեք, ինչ կատարվեց այս վիդեոյից հետո իմ ստուդիայում։ Խայտառակություն ա ուղղակի։ Ժողովուրդ, ահա որ ա սաղ ստուդիան, աղբ ա ուղղակի։ Հուսով եմ վայելել ես այս վիդեոն սկզբից մինչև վերջ, հենց հիմա մեկնաբանությունների բաժնում գրիր, թե այսօրվա բացածս պրոդուկտներից որ մեկը ամենաշատը հավանեցիր։ Սպասում եմ քո մեկնաբանությանը։ Դե ինչ, կհանդիպենք հունվարի 1-ին իմ YouTube-ի ալիքում, որպեսզի դիտենք իմ մենահամերգը։ Ցտեսություն։ Գրիր երազանքդ։